Հայ դայականներից մանդատ վայր կդնեն։ Արմլուր կետայամին տեղեկություններ էին հասել, որ ազգային ժողովի Հայաստան խմբակցության падգամավորներից մեկը պատրաստվում է մանդատից հրաժարվել, թեև մեզ չէին հայտնել, թե կոնկրետ որ падգամավորի մասին է խոսքը, բայց հստակեցրել էին մանդատից հրաժարվողը խմբակցության այսպես ասած դաշնակցական թևից է։ Հարցի առնչությամբ ֆրակցիայի падգամավոր Ագնես Ախամոյանը մեզ ասաց. «Նման տեղեկատվության չեմ տիրապետում»։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Անտանելի է. 1915 թվականի հայոց ցեղասպանության ժամանակ, երբ հայերին կոտորում էին, իսկ բազմամիլիոն հայեր էլ իրենց տները լքելով սփռվեցին ամբողջ աշխարհով լինելով փախստականներ, նրանց աշխարհի մի շարք երկրներ ընդունեցին ջերմորեն, ճամբարներ կառուցեցին, հացով ջրով աշխատանքով ապահովեցին, ինչի համար աշխարհի մի շարք երկրների թե կառավարությունը, թե քաղաքակիրթ հասարակությունը շնորհակալ եղանք, այսօր երբ ռուս բռնապետական ռեժիմը մի կողմից Ուկրաինայի խաղաղ ժողովրդին է կոտորում, իսկ իր երկրի ներսում էլ ով փորձում է ռուսական ռեժիմին դեմ գնալ, նրանց էլ ներսում են կոտորում, ապա մարդիկ գերադասում են ժամանակավոր փախստական դառնալ և ապրել ոչ թե անմեղ զոհ դառնան, կռվելով իրենց եղբայրների դեմ, ապա նկատում եմ, որ Հայաստանում որոշ երևույթներ նեղսորտում են, նրանց ընդունել կամ որևիցե բանով օգնել, մեկնաբանություններ գրելով, թե սրանք ինչ են անում Հայաստանում, պետք է դուրս հանենք։ Հարգելիներս, ամեն բան անցնելու է, ինչ ունի սկիզբ, ունի նաև վերջ։ ՌԴ-ի Հիտլերն էլ սատկելու է եւ հավատացած եղեք, ՌԴ-ն չի կարող բռնապետական ռեժիմով երկար դիմակայել, ինչքան էլ ինֆորմացիոն դաշտը փակի, ոչինչ չի կարողանալու անել, թեկուզ եւ ամբողջ Ուկրաինան գրավի։ Միևնույնն է, ռուսական բռնապետական կայսրությունն այլևս տապալված է։ Առողջ եղեք, ռուս-ուկրաինական երկու եղբայրական ժողովուրդներին էլ մի մեղադրեք, որ նրանք այսօր փախստականի կարգավիճակով սփռվում են աշխարհով մեկ։ Այս իրավիճակը գիտեք ինչի է նման, պատկերացրեք, Արցախը միջազգայինորեն ճանաչվել է անկախ հանրապետություն, ունի իր երագույն դրոշը, ունի իր դրամը, իր նախագահը, ու մի օր Հայաստանում լինի բռնապետական ռեժիմ, և նա որոշի, որ Արցախի ժողովուրդը չպետք է միանա Եվրամիությանը, ՆԱՏՕ-ին ու փորձի հարձակվել Արցախի ուղղությամբ, կրակահերթեր ուղարկի խաղաղ ժողովրդի ուղղությամբ բնակելի շենքերի վրա և ստիպի, որ Արցախը իր անձնական քմահաճույքով շարժվի։ Այսօր ինձ համար նույնն է, որ Պուտինը իր քմահաճույքով հարձակվել է Ուկրաինայի վրա և իր օրակարգն է ցանկանում թելադրել, թքած ունենալով այն բանի վրա, որ Ուկրաինայի ժողովուրդը չի ցանկանում չզարգացող և բռնապետական ռեժիմի լծի տակ ապրի։ Տեսնում ենք նաև տեսանյութեր, երբ ՌԴ-ի քաղաքացին Մոսկվայում դուրս է գալիս փողոց և խաղաղության կոչ անում, ապա Պուտինի անձնական դիմակավորված բանդաները, ինչպես են գետնին գցած, քացու տակ տալիս իրենց քաղաքացիներին, ուստի սիրով և հարգանքով վերաբերվենք այն փախստականներին, որոնք ռեժիմի պատճառով լքել են իրենց երկիրը, և հիշեք, որ Սերժի և Ռոբի ռեժիմից ինչքան մարդ արտագաղթեց, բայց նրանց աշխարհում սիրով ընդունեցին։ Ինչու Ալիևը հանկարծ հիշեց Մինսկի խումբը։ Ալիևը մամուլի ասուլիս է հրավիրել, որտեղ մի շարք հայտարարություններ է արել, որոնք վկայում են Բաքվի հանցախմբի պարագլխի ապագայի վերաբերյալ ակնհայտ անվստահության մասին։ Արևմուտքը չի ընդունել Ռուսաստանի վերջնագիրը ազդեցության ոլորտների վերաբերյալ և պնդում է երկրների ինքնիշխանության վրա, հիմնված կարգի պահպանման վրա։ Ռուսաստանը խոշոր իմիջային պարտություն կրեց Ղազախստանում այն բանից հետո, երբ Տոկայևը նշանակեց ռուսաֆոբ տեղեկատվության նախարար և պահանջեց շտաբ դուրս բերել ՀԱՊԿ զորքերը։ Ալիևն ասուլիս էր հրավիրել Ֆրանսիային և ԱՄՆ-ին Հայաստանին աջակցելու մեջ մեղադրելու ԵՀԿ Մինսկի խմբի շրջանակներում գործընթացի վերսկսումը թույլ չտալու և ռուս-թուրքական միությանը հավատարմության երդում տալու համար։ Պատերազմի ժամանակ Ֆրանսիան, չնայած իր միջնորդի կարգավիճակին, որը պարտավորեցնում էր չեզոք մնալ, միանշանակ կանգնած էր Հայաստանի կողքին, ասել է Ալիևը։ Պատերազմի ավարտից հետո ԱՄՆ-ն բացեի բաց կանգնեց Հայաստանի կողքին, ասել է նա։ Նախ Հայաստանը հրավիրված էր այսպես կոչված ժողովրդավարության գագաթնաժողովին, բայց Ադրբեջանը հրավիրված չէր, այսինքն սա բացահայտ խտրականության դրսևորում է։ Երկրորդ փաստն այն է, որ վերջերս Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարին հրավիրել էին Վաշինգտոն, որտեղ նա հանդիպումներ է անցկացրել, իսկ Ադրբեջանի անվտանգության խորհրդի քարտուղարին չեն հրավիրել, ասել է Ալիևը։ Ինչ վերաբերում է Եվրամիությանը, մենք շատ զարմացանք, որ մեծ ավերածություններից տուժած Ադրբեջանին տրամադրվում է 140 միլիոն եվրոյի ֆինանսական փաթեթ, իսկ Հայաստանին 2.6 միլիարդ եվրո, ասել է Ալիևը։ Ես տեղեկություն չունեմ, թե ինչով է զբաղվում ԵԱՀԿ Մինսկի խումբը, կարծում եմ, որ հիմա պատրաստվում են հոբելյանական միջոցառումներին, ինչպես գիտեք, Մինսկի խումբը ստեղծվել է 1992 թվականին և այս տարի լրանում է 30 տարին, հեգնել է Ալիևը։ Նա հայտարարել է, որ համանախագահները այլևս չպետք է զբաղվեն Լեռնային Ղարաբաղի հակամարտությամբ, քանի որ խնդիրն արդեն լուծված է, և ավելացրել է, որ Բաքուն կկանխի Ղարաբաղյան խնդրով զբաղվելու ԵԱՀԿ Մինսկի խմբի փորձերը։ Հիշեցնենք, որ ԵԱՀԿ գործողնախագահն ու ԱՄՆ պետքարտուղարի տեղակալը Հայաստանի արտգործնախարարի հետ զրույցում նշել էին, որ Արցախի հակամարտության կարգավորման միակ մանդատն ունի ԵԱՀԿ Մինսկի խումբը։
Այս մասին հայտարարվել է շփման գծում իրավիճակի սրման ֆոնին, այս համատեքստում Ալիևի հայտարարությունները միջազգային հանրության առջև պատասխանատվությունից խուսափելու փորձ են տվում, տեղավորվելով Կրեմլի հակաարևմտյան ուղեծրում, որը նույնպես դեմ է Մինսկի խմբի շրջանակում Արցախի քննքի քաղաքական քննարկմանը։ Ալիևը դժգոհելով Վաշինգտոնից եւ Փարիզից ասել է, որ այս տարի Ռուսաստանի հետ հարաբերություններն էլ ավելի են սերտացել եւ ռուս խաղաղապահները սկզբունքորեն լավ են կատարում իրենց աշխատանքը։ Արմեն Սարգսյանի սատերի բուրգը փլվեց, նախագահը ստիպված է հրաժարական տվել։ Նախագահ Արմեն Սարգսյանը հրաժարականի դիմումում մի քանի պատճառ է նշել, սակայն կարծում ենք, որ դրանք քիչ առնչություն ունեն իր հրաժարականի հետ։ Մեր կարծիքով հրաժարականի պատճառը մեկն է՝ նա ՀՀ քաղաքացի լինելուց բացի նաև այլ երկրի քաղաքացի էր առնվազն մինչև նախագահ դառնալը, երբ կոռուպցիա և կազմակերպված հանցավորության լուսաբանման նախագիծը OCCCRP-ին նախագահ Արմեն Սարգսյանին այլ երկրի քաղաքացի լինելու մասին հարցում ուղարկեց, նա ապացույցներ ուզեց։ Նշենք, որ այդ երկիրը Միացյալ Թագավորությունը չէ, որի քաղաքացի էր Արմեն Սարգսյանը և որի մասին նրա ընտրվելուց առաջ հայտնի դարձավ։ Արմեն Սարգսյանը Կարիբյան ծովում գտնվող փոքր երկրի Սենթ Քիտս և Նևիսի քաղաքացի է եղել։ Մենք տեղեկություն ունենք, որ նախագահն ուներ Սենթ Քիտս և Նևիսի անձնագիր, ինչը հաստատվեց Սարգսյանի հետ նամակագրության ընթացքում։ Հետաքննության մանրամասներն այս փուլում չենք կարող ներկայացնել, քանի որ այն անդրսահմանային հետաքննություն է և դեռ ավարտված չէ։ Հունվարի 23-ին Հայաստանի նախագահը հրաժարականի մասին հայտարարություն տարածեց, ուշագրավ մի փաստ կա այդ հայտարարությունից առաջ, նա պատասխանել էր Սենթ Քիտս և Նևիսի իր քաղաքացիության մասին մեր մի շարք հարցերի, այդ ժամանակ նա պաշտոնական այցով Արաբական Միացյալ Էմիրություններում էր, այնտեղից մեկն է ծարցակուրտ առողջական խնդիրների պատճառով, իսկ հրաժարական տվեց, այդպես էլ Հայաստան չվերադառնալով։ Երբ ապացույցներ տրամադրելու իր խնդրանքին ի պատասխան մենք փոխանցեցինք մեր ձեռքի տակ եղած նրա անձնագրային տվյալները, Արմեն Սարգսյանն իր վարկածն առաջ քաշեց։ Վարկածում նա նշում է, որ տարիներ առաջ ներդրումներ է արել այդ երկրում նամակագրության մեջ, նախագահը խոստովանել է, որ մասնաբաժին է ունեցել Սենթ Քիտս և Նևիսի հյուրանոցներից մեկում, ըստ իր պնդման նա մասնաբաժինը փոխանցել է իր ընտանիքի անդամներից մեկին մինչև 2013 թվականը Միացյալ Թագավորությունում Հայաստանի դեսպան դառնալը։ Սենթ Քիտս և Նևիսում ներդրումների դիմաց քաղաքացիություն ստանալու ծրագիր կա և Սարգսյանն ասում է, թե առանց իր իմացության է ինքն այդ ծրագրով քաղաքացի դարձել։ Մեզ ուղված իր պատասխանում նա նշել է, իմ շարժառիթը ներդրումներ անելն էր, իսկ անձնագիրն ինձ ընդհանրապես չէր հետաքրքրում։ Ըստ Սարգսյանի պնդման 2013 թվականին Միացյալ Թագավորությունում ՀՀ դեսպան նշանակվելուց առաջ հանձնարարել էր իր իրավաբանին Սենթ Քիտս և Նևիսի անձնագիրը վերադարձնել պետությանը, շարունակելով վարկածը Սարգսյանը նշել է, թե 2017 թվականին, երբ իրեն առաջարկ էր արվել ՀՀ նախագահ դառնալ, պարզվել էր, որ վերոնշյալ հանձնարարությունը չի կատարվել, պարզվել է նաև, որ այն անձը ոչ իր իրավաբանը, որը պետք է զբաղվեր Սարգսյանի քաղաքացիության հարցերով, մահացել էր։ Դրանից հետո Սարգսյանը նամակ է գրել հանգուցյալի որդուն, որ նույն ընկերությունում է աշխատել, բացատրել է իրավիճակը և կրկնել իր խնդրանքը։ Փաստն այն է, որ Արմեն Սարգսյանը Սենթ Քիտս և Նևիսի քաղաքացիությունից հրաժարվելու պաշտոնական գործընթացը սկսել է 2018 թվականի մարտին, նախագահ ընտրվելուց ոչ շատ շուտ։ Այս պարագայում սահմանադրությամբ նա չէր կարող նախագահ ընտրվել, նրա ստորագրած բոլոր հրամանագրերը, այդ թվում օրենքները, պաշտոնյաների նշանակումները, ընտրությունները, նույնիսկ վարչապետի նշանակումը հակաօրինական են։ Սարգսյանը մեզ հայտնել է, թե համարում է, որ Սենթ Քիտս և Նևիսի քաղաքացի չէ այն պահից, երբ ներդրումների դիմաց քաղաքացիությունը ստանալուց հետո խնդրել է սառեցնել այն։ Նախագահ Արմեն Սարգսյանը հավանաբար Հայաստան չի վերադառնա, քանի որ կարող է քրեական պատասխանատվության ենթարկվել փաստաթուղթ կեղծելու հիմքով։ Հետգրություն. Անդրսահմանային հետաքննությունը կհրապարակվի ավելի ուշ։